Jeff Barnett. Quiere coger a Borja Barnett. Gary Papoyan. Jeff Robert Mastimasian. Ողջույն բոլորին, կասկածելի երեկոն է կրկի եթերում, ուզում եմ ներկայացնել իմ կասկածելի հյուրերին, երգչուհի Աննա Խաչատրյան։ Հայաստանի կասկածյորների ազգային ասոցիացիայի նախագահ, դերասան կասկածյոր հնարքների բեմադրող Արմեն Պետրոսյան։ Ներկայացնեմ իմ հյուրերին, լուրերի մեկնաբան հաղորդավարուհի Մարինա Գրեգ։ Սպորտսմեն, դերասան, պարզապես շատ ուժեղ մարդ Արմեն Սողոյան։ Լավտասեմ առաջի փուլին կանոններին, մասնակիցներն իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն, թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է կամ պատմություն, որը նրանց հետ կապ չունի եւ նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով փորձում է պարզել արդյոք այդ պատմությունը իրական է թե ոչ։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը վաստակում է մեկ միավոր, սխալ պատասխանի դեպքում ոչ ոք ոչինչ չի վաստակում։ Հիանալի է։ Արմեն, սկսում ենք քեզնից։ Մի անգամ 11 տարեկան երեխա ինձ լավ ծեծել է, ծեծել են։ Երկու երեխա 11 տարեկան ինձ լավ ծեծել են։ Կա շարունակություն։ Չէ։ Մի անգամ քեզ 2 10 նոկաուտի են ենթարկել։ Աղջիկ թե տղա։ Չէ, տղա դե լավ աղջիկը։ Աղջիկները հիմա են ծեծում։ Ծեծումը սխալ տոնով ասես, ծեծում։ Տոնը էտա, էլի։ Արմեն ջան, երբ ա եղել դա։ 11 տարեկան, ասակում։ Դու էլ էր 11։ Մոտավոր կարող է 12-ս լինեի, 11 ու կես եսիմ կամ 11 տարեկան 3 ամսեկան, այտենց էլի։ Բայց եթե դու 11 ես, քեզ ծեծողները են 11, ինչու են իրանք երեխա այդ դեպքում։ Չեն ասել ապեր չափերի չխատնվես։ Ոնց որ իրանք իմ չափի են, չասեցին, չէ։ Դա տարիքով չէ, չափը ինքը ֆիզիկական չափ է։ Ես հասկացա, էլի, հա։ Ինչ են ծեծել։ Նորմալ է։ Դա ինչ են քեզ ծեծել։ Խելոք չէի մնում դրա համար։ Հացիկը չէի ուտում։ Ինչ էր։ Բայց կարող է գարիկ, դու քան տարեկան ես, դու ես էլ։ 30-նանց եմ արդեն, 40-ին մոտ։ Է դու ուրեմն այդ ժամանակ, ահ, բայց շատ լավ պահպանված ֆորմալինի օգտագործման Լենինին եմ կսում դու նման։ Մեջ բան կսում եմ Լենինին, գալիս եմ Լենինին։ Բայց քեզ ոս կարելի ծեծել, էլի։ Դե կարելի է, էլի, հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է։ Չէր պաշտպանվում։ Պաշտպանվում է, ինչի՞ չէի պաշտպանվում։ Ինչի՞ չէր պաշտպանվում։ Պաշտպանվում է։ Գալիս եմ։ Անպայման պաշտպանվում է, բայց դե ծեծել։ Ուժեղ են, էլի, գալիս ջան, լավ պարապած են, էլի։ Լավ պարապած են։ Հետո դու իրանց ծեծեցիր։ Չէ, որ ծեծել են, ոչ ծեծել, հետո չէ, հետո անցավ գնաց։ Մաչ ռեմաշ չի եղել։ Չէ, գնաց պարապես։ Տունը գաս ծեծել։ Ոքի նման երաշտության տակ։ Չէ, չէ, չէ։ Տամ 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 պարապում ես, գալիս ես, տնում ես փոխել են, էլ չէ։ Չէ, չէ։ Դե կարող ես սրփվել։ Այո, շոկ է, շատ շոկ է Արմեն ջան, այո։ Իս Թաշկինակը իմնա, ձերքիցս վեկալա։ Խլել են, կապես դրա համար էլ են ծեծում։ Չէ, Թաշկինակը չէ, կարել ռոբով, ճիշտ ասում, օ պոպ։ Բայց էլի դներ, ներ չորսեց, ալեր կծեր։ Աննային հարցնենք, ուզեմ իմանամ Աննան հավատնում, որ Արմենին կարող են ծեծել։ Դե պրինցիպի փոքր ժամանակ կարող է եւ ծեծած լինեն։ Հիմա դու հավատում ես։ Հա։ Հասկաց։ Որպես ասենք, բանի մաս մարդ, ռեալ մարդ։ Կարդացած։ Հա, ծերների մասին կարդացած։ Հնարավոր է, որ եղացած լինի։ Դե այսինքն կնես պատմությունը, որ հնարավոր բոլորի հետ եղացած լինի, ասենք։ Նույնիսկ քիչ հնարավոր ու ինչ-որ մեկի հետ եղած չլինի։ Այո, պատմությունը գերոշը ճանաչելով, ասենք, ոչ մի անգամ, ասենք, ինքը սուտբան չի պատմել, երևի կհավատամ ընկերոջս։ Ընկերներս կարծում որ այս պատմությունը ճիշտ է, ես միանշանակ համոզված եմ, որ սուտ է, բայց ասում ենք, որ ճիշտ է։ Պատմությունը Արմեն ջան, ցավոք սուտ է։
Այո։ Ես ինքս մեկ անգամ քաշել եմ սեփականից ատամս։ Պատ սեփական ատամ, այսինքն ատանաբուժի գումար չկար, թե նենց վայրում էր գտնվում, որ ատանաբուժի գումար չկար։ Ուրեմն նորմալ է, այդ ժամանակ ուրեմն համ գումար չկար, համ նորմալ ատանաբուժ չկար։ Ակցանով, ակցանով։ Հարթաշուրթի մասին։ Հարթաշ չէ, հարթաշուրթը դա պլաստիկագուցին է, ակցանը մի քիչ ավելի սուրն է, բայց հարթաշուրթը։ Ակցանը որ ուտում ես մինչև ճաշը։ Հարթաշուրթը։ Բայց ի՞նչ արմատով բանով մի անգամից է ներ։ Պատկերացեք, որ շատ մաքուր կլասիկ հերացեցի ես ինքս իմ ատամը։ Փող տվեցիր քեզ։ Հա։ Փող վերցիր քեզնից։ Չէ, պարզապես մի 10 վայրկյանից ցավոր անմիջապես անցավ, իմ մոտ հա Նիրվանայի մեջ ընկա։ Հա։ Ինֆեկցիա չանցավ, նորմալ էր ամեն ինչ։ Հա։ Հա։ Դրանից առաջ մի հատ էինք էլի ատամ քաշել։ Ահա։ Մտածելով որ այդ ցավացող ատամը հենց դա է, քաշեցինք։ Տենց, հետո մի ատամը հեռացեցինք 7-ն էր։ Հեռացեցինք, հետո Ժամանակացավ, հասկացանք որ 8-ն էր։ Հասկացա, լավ։ Դու 8-ն էլ հեռացինք։ Խոսում ենք առանց անզգայացում անելու, չէ՞։ Հա, բառից մունի մաստով առանց անզգայացման։ Ես հավատում եմ, որ իրոք տենց դեպք եղել է։ Դու ես սկզբից հավատում եի, ուղղակի որ հետո պարզվեց 7-րդն էլ է քաշել, մի քիչ չեմ հասկանում, էլի 7-ից հետո գոնե կգնայիք բժշկի 8-րդը։ Դու չես հավատում։ Չէ, չեմ։ Դու հավատում ես։ Այո։ Ես Արմենից սպասում եմ sense բաներ, որովհետև նա ուժային, ասեմ, ուժի հետ կապված sense։ Ես նույնիսկ գիտեմ, որ դու ինչ որ, չէ, դագաղի մեջ պարկել ես, մի 3 օր մնացել ես գետնի։ Էլի պետք չի մարդկանց մոտ ես բաներ։ Չէ, դե փորձարկումներ ես արել։ Դե հասկացա, փորձարկում ես sense էրոզիկ պատմություն։ Աշկես մենակով չես եղա, հա։ Դրամա։ Դրամա ինձ ավելի շատ թվում է, որ sense դու sense բան արած կլինես, էլի որ։ Այո։ Այս պատմությունը ճիշտ է։ Ահա, ճիշտ է։ Լսենք Ռոբի պատմությունը։ Ես փոքր ժամանակ գումարի դիմաց քայլում էի կոտրված շշերի վրայով։ Կոտրված շշերի վրայով։ Փոքր ժամանակ ինչ հնդիկ էիր։ Չէ, ապուշ։ Սա նորմալ լսում է, թե որ միած շիշ երկու քես էր։ Չէ, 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 նորմալ։ Սա արանքներով քայլում է։ Նորմալ, չէ, նորմալ։ Զերո։ Ռոբիչ գումար է վաստակել։ Ուրեմն ինքը չէ, գրազ էր, իրա հիմքում գրազն էր, գրազ էր ընկած։ Մենք մի sense 1 մմ-ի չափով sense ջարդաչշեր ենք անում, ու ես նասկիներով էի, ու իմաստը որն էր, նասկիներով էի քայլում։ Ինքը մեջը գաղտնի բան կար։ Նասկիների տակից ես հաստ բան կար դրած։ Կողքի չէ, կոշիկ չէ։ Հաստ, հաստ բարակ, բարակ տախտակներ կան։ Տակից ես դնում էի կողքի բակի, տղաներին կանչում էինք, ասում էի ես կարամ գրազով քայլեմ այդ բաների վրայով, այդ անուն ինչ ապակիների վրայով, ու իրանք ասում էին՝ հաս, մե այսքան գումար տվեք քայլեմ։ Դες ջարդում էին։ Ինչքան գումար։ Կոշիկներս հանում էի, ինչի՞ ասա չեմ հիշում, 500 դրամ, 1000, քիչ փող փողի մասը։ Ժամանակ, ժամանակ 1000 դրամ, ես կուտ էի չշել։ Չէ, հապ, դե բայց բավականին 1000 դրամով 500 500 դրամ։ Նույնիսկ նասկիներով ես ու փայտ կան նասկիների տակ, ապակիներով քայլես, իջնելուս ապակիներ են մնալու ոտքերի տակ, դու չես կարա գնալու ես այդ ապակիները ոտքերի տակ։ Չէ, թափ էի տալիս, այդպես թխփում էի։ Չես կարա փետերի մեջ էդ այտենց խորը կմտնի, չէ՞։ Չէ, ինքը բարակ փետը գիտես ինչա դու։ Իհարկե։ Անջան, հարցեր կա Ռոբին։ Չէ, ես ուղղակի չեմ հավատում։ Անջան, դու հավատում ես։ Անջան, ճիշտ ասաց։ Դու էլ չես հավատում։ Դու էլ իզուր։ Ես էլ իզուր։ Դու էլ իզուր։ Այս պատմությունը սուտ է։ Իրականում այս պատմությունը սուտ է։ Գարիկ, դուք եք։ Ես ֆիլմ նայելուց լացում եմ։ Այսինքն ցանկացած ֆիլմ է, որ չէ, չէ, իմ հուզական դաշտը շատ մեծ է, հա, եւ եթե ֆիլմը ունի այդ հուզականության վրա ազդող այդ ազդակները պարունակում է, ես տեղին եմ տալիս եւ լացում։ Վերջին ֆիլմը, որ նայել ես եւ լացել ես։ Չէ, մի հատ իմանանք, կարող է մենք ենք լացել։ Շատ է եղել բոլոր հուզիչ ֆիլմերի ժամանակել հո։ Մի քանի հատ ֆիլմ ասա, որ քեզ համար հուզիչ է եւ լացել։ Այսինքն շարժվելով ջանով լացում եմ։ Հա, որը։ Ոնց։ Բանը։ Բանը։ Հա։ Բանը, չէ, վերջին ֆիլմը, որ նայել եմ եւ լացել, հուզվել եմ շատ։ Դե դիեզերքը մեր մեջ, կոսմոս մեջ դունամի։
Ես երկը մեր մեջ ինչի մասին էր, ինչ էր, աղջիկը գնում էր, բազվում է հիվանդա, տղան։ Դե հիմա կարող եմ արկետ ֆիլմը չտեսա, չպատնեմ բարի տամ այդ ֆիլմը։ Չէ, հաղորդման կայացման համար ինչ չի հետաքրքրում դա։ Սկիզբը պատնեմ, լավ։ Տրեյլերը ասեմ ֆիլմի, որ մի տղա, մի փոքր տղա, ոնց որ է տղեն։ Ճանապարհը գնում է։ Չէ, ինքը ծնվում է Մարսի վրա։ Մարսի վրա։ Մարսի վրա է ծնվում ու այնտեղ գravitացիայի ուրիշ բան ունի ինքը արդեն, ուրիշ գravitացիա է սովորել, չի կարողանում գա երկրի վրա, բայց սիրած աղջիկ անունում երկրի վրա։ Ու զրնում է դրա։ Ես մենակ չէի, բայց խեղտվում էի։ Այսպես այստեղներս էս երակներս խեղտը չէի կարողանում։ Լացում եմ, դե ի՞նչ ուզում եմ։ Իսկ ամենահուզիչ ֆիլմը, նա ինչ հեշտ հարց եմ տալիս, որ հոնգուր լացել ես։ Որնա, որ ամենահուզիչը, նա ինչ լայն հարց եմ տալիս, որ Բյորքն է խաղում։ Որ վերջում Ցանցուիշևցի մնաց։ Որ բազմոցի գումարը, չէ՞ դիտի։ Լարս ֆոն Տրիերի կինը։ Որ բազմոցի գումարի պատճառով կախում են այդ ճաշը։ Բլացել ես իրոք խավարում պարողը ֆիլմի վերջում։ Խեղտվում էի։ Չէ՞, բայց ֆիլմա դա է, դա է։ Դες նույնիսկ է։ Դիտակը միլիոներ ասա։ Դիտակ։ Դրա համար ալաց։ Դա գործ չէ, բախվի։ Նույնիսկ դիտակցելով որ այդ ֆիլմա։ Ես ոնց որ այդ բանը չեմ դիտակցում որ այդ ֆիլմա։ Ուրացում եմ, լացում եմ, դեմ այն չէ։ Լավ, հասկացա, կար մասա։ Ես ասեմ, հավատում եմ թե չէ։ Հավատում ես։ Այո, հավատում եմ, որ Գարիկը սենտիմենտալ հուզիչ ֆիլմերը դիտելիս հուզվում է հոնգուր հոնգուր լացում է։ Այո, հավատում եմ։ Չէ, ես չեմ հավատում։ Չես հավատում։ Չեմ հավատում։ Հասկացա։ Ես այս անգամ միանում եմ Մարինային, որովհետև Գարիկին ճանաչելով այսքան տարիներ ինձ մոտ սենտիմենտալ տղայի տպավորություն չի թողել։ Բայց մենք իրար հետ այս ֆիլմեր չենք նայել։ Ո՞նց չենք նայել։ Գիշերանոցներով բարձերը գրկածում է տես։ Ո՞ւմ է տես Տիտանիկը նայել բարձերը գրկած։ Որ վերջում Ջեքը խեղտվում է։ Որ գնում պոպկորն է։ Բայց մենք իրար հետ ուրիշ ֆիլմեր չենք նայել, դու չես։ Ես կիմանամ։ Չէ, նայել ենք, շատ ենք։ Նայել ենք, ֆիլմեր նայել ենք եւ տեսել ենք։ Ուզի չենք նայել։ Ուզիչ պահերում նա ծիծաղի բրդկոցը հազիվ է պահում։ Ավելի շատ պաշտպանիչ ռեակցիա։ Ցինիկ մանկա իր մեջ։ Պաշտպանական։ Չէ, Գարիկը, ասենք, ասեմ, սենտիմենտալ դու ինձ մոտ տպավորություն չես թողել, որովհետեւ գոնե ֆիլմեր կասեր էլի մի քանի հատ։ Գատկի կայոտը։ Գատկի կայոտը։ Լավ, ուրեմն ես սենտիմենտալ։ Իշի լուբի։ Բայց երկ էլի գատկի կայոտը երկ երկ էլի։ Ջան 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 ջան։ Արենը on in night։ Բայց կարգ դի սրամնա դու։ Սեղալի վրա։ Չէ կամատում ոպշոն։ Սերամ։ Մեղքը ձեր վիզը։ Չիշտ է այս պատ։ Հայլես է, բայց է թե խզիկի բոնչում է։ Եթե ուրեմ չկա այդ սավտոնի, ուրամտ է տղա։ Մարնային ենք ուզում։ Մարնային ենք լսում։ Այո։ Մի անգամ խանութից գնաց տորթով, գնացել եմ ծննդյան արարողության և այնտեղ բոլորին խապել, ասել եմ, որ այդ տորթը ես եմ թխել։ Ինչ ես խապել, չէ՞ կարող ասել, որ գնել եմ այս տորթը, չէ՞ որ այդ տորթը, որը դու գնել ես, էլի թխված է ինչ-որ մեկի կողմից։ Այո, բայց քանի որ ես արդեն ասել էի, որ իմ կողմից թխված տորթ եմ բերելու, օ՜, սիրուն չէր լինի, որ խապեի։ Բայց մի հատ ասա, ինչի՞ չթխեցիր, խոսք էր տվել, ինչի՞ խապեցիր։ Ժամանակի սղության պատճառով, չհասցրի։ Դու չգիտեր, որ ժամանակը սղ է լինում։ Ես միշտ ուշանում եմ, միշտ ուշանում եմ։ Ինչի, մար ծննդյան օրը քանի տարեկան էր լինում նա։ 22։ 22, հազարից մեկ 22-ս է լինում մարդը։ Չէ, մի հատ էլ էր եղել, իրանը։ Ու քեզ վստահել են, որ դու թխես։ Իսկ որոնցից արարեն ժելե փոքր որոնց։ Ակնհայտ դու չես։ Չափիշով տեքս 2 կիլո։ Է, բիսկվիտիկ էր։ Չէ, իրականում սիրուն տորթ էր, ուղակի հանեցի այդ բաները, որ չհասկանան։ Ինչերը։ Ինչերը։ Սուպերմարկետում հատուկ փաթեթավորում կա, չէ՞, տուփը եւ այլն։ Այս ժամանակակից տորթերը դա ինչ-որ մտ բանը, հատուկ ինչ-որ սենսուս կլեյի պես ինչ-որ սենսուս բան կա։ Մարցեպանա կոչվում է, կլեյ։ Հա, մարցեպանա։ Այդ վրան կա։ Չնայած եթե դու ես կերը, կարող է կլեյ։ Ես կլեյ։ Չէ, ես կլեյ։ Չկանի խոսքով է դրա իզալիա շերտը։ Չէ, ես հատուկ հասարակ տորթ եի վերցրել, որ այսինքն այդ սուրտը ձեր մոտ նախորդ պլանավորված էր։
նախորդ պլանավորված չէր, բայց քանի որ էլ չէի հասցնի, արդեն մոտավորապես գիտեի ինչ տորտ պետքա վերցնել, որ իրականությանը մոտ լինի։ Որ ուտում էին ու քեզ գովում էին։ Այսինքն կամած-կամած գետինը չէր։ Ասեմ ավելին, մեջից սպասում էին, որ կոպեկա դուրս գալու երազանք են բա։ Դու ասել էր կոպեկա լինելու, բայց այդ որ չեղավ, ինչ եղավ։ Ասացի ես եմ կերել։ Ինձ ընկավ։ Հետո գրպանից անել ակոպեկ ես եմ մոտը։ Կասես ու ծնունդ էր անունը, որ ինքը իմանա։ Իհարկե, Աննայի ծնունդներ։ Պրեմիերա է սա։ Անոնստերը չես տեսել մինչև այսօր։ Աննայի ծնունդը։ Աննայի ախպոր անունն ի՞նչ է։ Աննան ախպեր չունի, Գարիկ ջան։ Ունի։ Չունի։ Ունի։ Ես չեմ ճանաչում։ Դու Աննա գիտես, որ ախպեր չունի։ Լավ։ Այս պատմությունը ի՞նչ ես կարծում, որպես սուպերմարկետ հաճախած մարդ։ Դե կարծում եմ, որ կարող է այդպես բան լինի, որովհետև հաճախ են այդպիսի կատակներ անում, բայց քո դեպքում դու կարող ես կարողանալ խոփել։ Ես լավ եմ ստում։ Հա, երևի, հա։ Ես հավատում եմ, որ դու այդպես լավ ստասան ես։ Հավատում եմ։ Պաստորին ես ճանաչում եմ։ Ես ավելին ասեմ, չեմ սիրում պաստորին։ Այո, միջոցն է։ Այսինքն հավատում ես, որ այս պատմությունը ճիշտ է։ Ես էլ եմ հավատում, ճիշտ ասած։ Ռոմանտիկ նա։ Չէ, ռոմանտիկ այն չի, չէ, նամանավան։ Մեր որ ասենք, նամանավան, այո։ Նամանավան։ Բայց աշիկներ շուտ տեղ են պատրաստում գնան ծնունդ կամ չգիտեմ։ Եվ այլն ավելի շատ ժամանակը տրամադրում են։ Մեյքափի։ Ակտիվի։ Լուքին, հա, լուքին։ Մարսիպանը ավելի շատ իրանց։ Կարո։ Ու երևի մնալավորա որ եղած, ես հավատում եմ։ Երկուսն էլ հավատում են։ Բա դու։ Ես ճիշտ ասած հավատում եմ։ Իսա սուտ է։ Այս պատմությունը սուտ է։ Լսենք Աննային։ Ես արհեստական շնչառություն եմ արել հարևանի կատվին։ Դա ծաղալու չի, դա լավ չի։ Դա ծաղալու չի, դա ծաղալի է, դա զզվելի է։ Դա լավ չի, դա չարժի պատմել։ Դա չարժի պատմել, ելը պատմի լավ։ Աննա ջան մեծ էր կաթում, թե ձագ էր փոքր էր։ Կամ էկ էր, թե ոռց։ Կատնատնամներ էր, թե արդեն հասուն կերած կաթ։ Էկ էր, էկ էր, մեծ էր։ Ես։ Ընկերուհուս կաթուն էր, որը որ մեր հարևանն է փոքր էր Աննա ջան։ Սիամսկի կաթու էր։ Գույնը հիշում ես։ Սիամսկին ու Սիամսկին բոլոր նույն գույնն են։ Բայց մեկ-մեկ սպիտակ գույնն է լինում։ Չեմ հիշում ինչ էր եղել, որովհետև ես մտա։ Մի հատ իրավիճակ էլի, մի հատ իրավիճակը աննթո իրավիճակը։ Բացատրում եմ, ուրեմն ես մտնում եմ ընկերուհուս տուն, տեսնում եմ ընկերուհուս տանը ցենց իրար անցումա երկու քուր էին իրենք։ Ու երկուսն էլ ցենց ուշագնաց սիրում էին այդ կատվին։ Ես մտնում եմ այն պահին, երբ որ իրենք երկուսով գոռում գոչում ցենց ինչ որ իստերիկ վիճակների մեջ։ Կատուն չի շնչում։ Անկացա գետին։ Հա։ Ահա։ Չէ, սենց այսպես կանգնածա։ Չի շնչում։ Ես անկեղծ ասած այդ պահին մտածեցի, որ եթե հիմա այս կատվի հետ մի բան չանենք, այս կատուն շնչի, կարող է հետո այս երկուսին պետք կլինի ինչ-որ բան անել։ Դու առաջի բուժողության կանոններից ելնելով երևի։ Դա սկզբից անկեղծ ասած տենց դե ես այդ կատու չեմ սիրում, ինչ մեղքս թաքցնեմ։ Սկզբից տենց փորձեցին սրտի մասաժով բան տենց ուշքի վերենք, հետո հասկացանք, որ չի ստացվում։ Հետո տենց ու մտար։ Այդքան էլ չէ։ Փրկեցիր սախեջ։ Հա, շնչեց։ Լուրջ ես ասում։ Հա, հետո։ Բայց որ արտասան ինչ ասեց։ Այո, արտասան։ Չէ, արտասան ու քիչ չանգրտելին, ցող ձեռքերս են։ Իրա փրկիչին, բայց պետք է մի հատ խփել իր ուժը կտրվեր։ Ուզում էի անկեղծ ասած, բայց ապտակում էի։ Նախ ինֆարկտային վիճակում երկու ընկերուհի ունեի, ես գերադասեցի մի քիչ զզվելի իր վիճակում, ես հայտնվեմ բան։ Բայց փրկես ընկերուհիներին։ Երկու ընկերուհի կորցնեմ միանգամից։ Հա, դու կարելի ասել կատվին փրկելով փրկեցիր ընկերուհիներիդ կյանքը։ Տենց է ստացվում։ Շատ գեղեցիկ պատմություն է, Գարիկ լացի։ Հասկացանք, Արմեն։ Սուտա։ Սուտա։ Այո։ Իսկ ես ու մանչեսս ինչու։ Ինչու։ Մեր տորքի եղբայր։ Եղբայրս պատվական նրա համար, որովհետև կատվին արհեստական շնչառություն տալը, որնա։ Այդի։ Էն էլ Հայաստանում, էն էլ Աննա Խաչատրյանը։ Այն ժամանակ Խաչատրյանը։ Այն ժամանակ Աննա Խաչատրյանը չէ, Լուսինե Բաբայանը։ Լուսինե Բաբայանը։
Ես չեմ հալատում։ Դու սուտ արա, հասկացակ, Մարինա։ Ես մտածում եմ, որ հնարավոր է ճիշտ լինի։ Ուհ։ Միքի համ հավանական է, համ հավանական չի, որ ուրիշի կատվոր կոնը լիներ, ինչ որտեղ օքեյ կլիներ, բայց որ ուրիշինը մի քիչ ուրիշի կատուն քաղցր է։ Արևանի կատուն։ Ես եմ համաձայն, չենք հավատում։ Չենք հավատում, դու էլ։ Ես էլ չեմ հավատում, որովհետև Աննան կզզվեր ինձ տվում է։ Այս պատմությունը սուպեր։ Ինչ երկում եք հաշվում, ասում ենք երկրորդ փուլ։ Ծանոթացնեմ երկրորդ փուլի կանոններին։ Մասնակիցները կարծում են իրենց կողմից նախորդ գրված երազանքներ, իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Ճիշտ պատասխանը երկու միավոր է։ Սկսենք Արմենից։ Ես երազում էի դառնալ Զիբիլի մարդ։ Աղպամեն, էլի, Սուպերմեն, Բեթմեն ու Աղպամեն։ Հա։ Իպման, Աղպամեն, էլի, դե ես ասում եմ։ Բաց շորերով բան տես։ Բաց շորերով, ուրիշի շորերով, ստեղ մի քիչ բանի կծած, ասես։ Հա, բլավինը շալվարի։ Անկերած զմերուկ ստեղ տես։ Հա։ Էդ այն Ատամի դեպքից առաջ էր, թե հետո։ Միջանկյալ։ Եվ այն առաջինից մինչև երկրորդը։ Յոթի ուտի արա։ Արմեն, իսկ փոքր հասակում է բնականաբար, չէ՞, երևի երազում։ Ու ինչից էիր ոքե շնչվել, էլի, քո կուրքը աղբա տար մեքենաների գծովով էր։ Ինչի է, էլի, իրականում, ինչի։ Նա կուրքով էր, որ Իրան էիր դու ուզում նմանվել, իր պոստերներ արել։ Արևանը Ամերիկայից էր եկել, ասաց, որ իրանց մոտ Միացյալ Նահանգներում այդ աղբ հավաքողներին ասում են վարդ հավաքող։ Ինչ վարդ, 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 հա, վարդ, վարդ, ռոզա, հա, ես տենց գայթակղվեցի, ասի ես հոխենք սիստեմը Հայաստանում, կոչվի աղթ, այդ կոչվի վարդ, կամ ասենք գոնե յասաման, հոխենք, ինչո մի բան հոխենք մեր երկրում։ Բայց կուրկ ուներ Զիբիլի մարդ։ Կուրկ ուներ, զիքո սիրած Զիբիլի մարդ ո՞վա։ Տենց որպես այդպիսին տենց կուրք չի եղել, բայց ասենք վարդ երևակայությամբ։ Գնաս նկարվես, էլի, տեսնես ինքը աղբա դատարկում, այդ կարելի է ձեր հետ նկարվել։ Չի հասկանում ինչի համար, արի նկարվել։ Միա սելֆի անեմ ես դատարկ Խավիարի բանկով։ Եմ ժամանակ սելֆի չկար։ Բանկով դրա համար էլի։ Չէ, հիմա ասենք Սովետաշնով անցնում ես, դա արդեն սելֆի է էլի։ Սովետաշնով անցնում ես, իջնում էր կանգներ միացել։ 7 հրաշալիքների վայր։ Ես Արմենի Facebook-ը տեսել եմ, այն cover photo Սովետաշնի Զիբիլանոս դա։ Իսկ ուներս իրած Զիբիլ։ Բայց իրած Զիբիլ մայկեքներ սիրում կուլուլած, դե օրինակ։ Բարզա։ Աննայի երազանքը։ Աննա ջան, երազանքը դնդեցիր։ Ես երազել եմ ունենալ գրպանի Սատանա։ Գրպանի Սատանան ինչի համար էր պետք։ Ինքը հաներ չրթե իր բան, ի՞նչ ա։ Դե ընդհանրապես Սատանան ինչի համար է պետք գալիս։ Չարաճիտություններ անելու, վատ բաներ անելու, իսկ քանի որ ես ահավոր չէր անում, ես մտար գրպանը հանեցիր այդ Սատանին, հետո։ Չէ, Սատանան այդ գրպանում չէր մնում։ Ուղղակի հանում էր։ Հանձնարարությունը տալիս էր։ Բայց ինքը փոքր էր, չէ՞, այսքան։ Իհարկե փոքր էր, շատ փոքր էր։ Այն գրպանի են խորքի են բաների, բմբուլների հետ խառնված, ասես կեղտոտ դուս է գալիս այդպես։ Այդքան չեմ խորացել իր ռազմերներից։ Այնքան որ տեղավորվի գրպանում։ Գրպանում, հա։ Իսկ հետևի գրպանում, թե նստեր կմեր չխլվեր։ Ստեղս նստած լիներ, տենց փոքրիկ, հա։ Լավ բաներից։ Թութակ է, էլի, թութակ Սատանան։ Հա։ Տեղվալա։ Բայց մարդիկ ուզում են ունենալ Անգել Խրանյեզիլ, չէ՞, ստեղ նստած։ Ես էլ Սատանա եի ուզում ունենալ։ Բայց հիմնական վատ բաներ էի ուզում անել։ Վատ երեխա եմ եղել չար հիմա, ի՞նչ անեմ, իմ կյանքը չէ դա։ Ո՞նց փոխվել։ Շատ էլ բան։ Չար բաներ ես մեզ ասում։ Այո։ Իսկ անուն ուներ այդ Սատանչուն։ Չէ, Սատանչու ուներ։ Սատանչու։ Սատանչու։ Չէ, անուն չուներ։ Բայց կային մարդիկ, օրինակ Սաթիկ Երան Մանուկ հասակում, որ ես չէի մերվում իրանց գոյության հետ ու պարտադիր ուզում էի իրանց ինչ-որ վնաս տված լինեի։ Լավ եկեք բան անենք, երազանքները ճիշտ էին ընկել, թե հակառակ, այսինքն կարող է Արմենն էր երազում հակառակ անկել։ Ինձ թվում է երկուսն էլ Արմենինն էին։ Ինչա՞, երկուսն էլ Արմենինն էին։ Արմենին լավ էր։
Քեզ չես հասնում։ Ես հակված եմ, իրոք նոր հասկացա, որ փոխում եմ։ Փոխում եմ։ Հեսա քեզ կլսենք ցավը տանեմ, ասա։ Ես հուշում եմ մեր։ Հեսա հեսա լսել լսում են գալիս են քո կողմ։ Մտնանք մարդ։ Ես ճիշտ եմ։ Ուրեմն ով է լավ թողնա։ Շատ ուժեղ։ Դու կարծում ես փոխաշեր երազանքները։ Գիտակցիկով ճիշտ են։ Դու կարծում ես երազանքները փոխ հակառակն են։ Ինքն Արմենը Սատանն էր։ Այո, ուզում ես։ Ինձ էլ ամենասկզբից ինձ էլ այդպես թվում, որ երազանքները փոխված էր։ Փոխված։ Կներես։ Ոչ։ Մենք կարծում ենք, որ երազանքները փոխված էր։ Հասկացանք։ Իրականում Աննան ուզում էր դառնալ Զիբիլի մարդ, իսկ Արմենը ուզում էր փոքր Սատանը։ Լսենք ձեր երազանքները, սկսենք Մարինայից։ Մարինայից, խնդրեմ Մարինա ջան։ Երազել եմ երկար մազեր ունենալ։ Հա, երազանքը փաստորեն կատարվեց։ Բայց ես պատկերացնում եմ փոխված լինի։ Լսենք դա քո երազանքն է։ Բայց ի՞նչ բաթը երազել է երկար մազեր ունենալ։ Իսկ ի՞նչ էր պատահել քո մազերին, որ երազում էիր, Մարինա ջան։ Ուրեմն այն տարիներն էին, որ ես ոչիլ էի ընկել դպրոցում։ Ես ունեի շատ երկար մազեր։ Ու դա ստիպված է։ Իդեալական պայմաններ էլի ոչիլները։ Իդեալական պայմաններ են, որ բարձի է, սփռում է, թափ է տալիս այդ ոչիլները։ 97-98։ Կտրեցին ու երազում էր երկար մազեր ունենալ։ Կտրեցին, այդ ժամանակ ուրախ էի, որ կտրեցին, որովհետև սիրում էի կարճ մազ, բայց քանի որ ես միշտ ունեցել եմ երկար խիտ մազեր, արդեն երազում էի։ Դու մազերից հասկացող մարդ որպես, որ մազը այդքան կտրում ես, էլ ոչիլ չի լինում, կրոստե է։ Լինում, ավոնց չի լինում, արդեն այսինքն այսքան կտրելը անհնար է օգնի, չէ՞։ Լսենք Արմենի երազանքը։ Երազել եմ լավ տղա դառնալ։ Լավ, բայց դու լավ տղա ասածը մեր հասկացած ժարգոնային լավ տղա են, թե ուղղակի լավ տղա ունենք ծնողների համար։ Լավ տղա։ Լավ մարդ լինել էլ ընդհանրապես, լավ, ասենք, լավ անձնավորություն, մարդ, որ մարդկությանը պիտանի կլիներ, հա, հասնող կլիներ, մարդ, որ կմտածեր մարդու մասին, չգիտեմ, կարաս բերես խմենք կենացել, այ կենացել։ Հիմա դու կարծում ես երազանքները ճիշտ են ընկել, թե խառնվել են։ Կարծում եմ, որ երազանքները ճիշտ են ընկել։ Շատ լավ։ Ես կարծում եմ, որ հակառակն են։ Ես էլ եմ դենս կարծում։ Մենք կարծում ենք, որ երազանքները հակառակ են ընկել։ Իսկ իրականում Մարինան երազում էր լավ տղա դառնալ, իսկ Արմենը երկար մազեր ունենալ։ Ճիշտ է։ Դեն շորտ երեք հաշվում անցնում ենք հաջորդ փուլ։ Իսկ ես ընթերցեմ երրորդ փուլի կանոնները։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Մրցակից թիմը, այսինքն մենք, պետք է պարզենք, թե կոնկրետ ո՞ր մասնակցի հետ կապ ունի հյուրը։ Երրորդ փուլում ճիշտ պատասխանի արժեքն է 3 միավոր, սխալ պատասխանի դեպքում այդ միավորները կգնան հակառակորդ թիմին։ Պետք է ճիշտ պատասխանել։ Հրավիրենք կասկածելի հյուրին։ Սենք Արմենից։ Նա Արմենն է, երբ մենք իրար տեսնում ենք, երկելով ենք բարևում միմյանց։ Շատ լավ, Ռոբերտ։ Նա Արմենն է, մի անգամ օպերայում նա փրկել է իմ կյանքը։ Շատ լավ, Մարնա։ Նա Արմենն է, իմ շունիկի։ Իմ շունիկի։ Հայոցրեց։ Ա երկրորդ մայրը էլի։ Սկսենք Արմենից։ Դուք երկելով եք բարևումը, ինչ ասել է երկելով բարևել։ Երկելով էլի ասենք։ Ա էլի։ Ասենք օրինակ։ Պրիվետ։ Բոլև, ասենք իշխոր մի բան էլ։ Բայց ինչի ամեն տեսնելուց կարիք ունես դու։ Ես իմ հավես է։ Բայց երկար է, թե կարճ է, էլի բարև ինքնդուց, բարև։ Կարա, տարբեր լինի, ռեպ երգենք, բան, դեռ չէ լինի, գնա, այնպես երգեր կա։ Որտեղից ես ճանաչում, հյուրի անունը կասես։ Արմեն։ Արմենի որտեղից ես ճանաչում։ Որտեղից ենք ճանաչում։
Չի։ Չեմ հիշում։ Որտե՞ղ ես ճանաչում։ Փողոցում։ Փողոցում որինք ծանոթեցե, ծանոթացել։ Ոնց, բայց փողոցում աղջիկ չես կարող։ Այստեղ սավ, այսպես նայեցի, տեսեմ իմ երազանքա չէ, երկար մազեր ունենալ։ Ու ուզեցի, որ երկելով բարևեմ, բարևեցի։ Բարև։ Հիմա դու ինձ ուզմես ասես, որ Արմենը փողոցում կանգնած էր, ու դու տեսար, մազերը դուր է եկավ առաջինը։ Մոտեցար եմ երկելով բարևեցիր։ Դա չի լինում։ Չէ։ Մի ավատ։ Լինում ա, բայց այդքան լավ չի, որ լինում ա։ Լսենք Ռոբին։ Նա Արմենն ա, մի անգամ օպերայում նա փրկել է իմ կյանքը։ Դու ինչ գործ ունեիր օպերայում։ Վերջերս։ Վերջերս։ Գնացել էի օպերա, մի շաբաթ առաջ կլիներ, գնացել էինք ֆիլմի համար դեկորացիաներ ընտրելու։ Օպերայում մեծ դեկորացիաներ կան, կուլիսների ետևում, Արմեն այնտեղ է աշխատում, նու հետո պարզվեց, որ այնտեղ է աշխատում, ու գնացել ենք, տարբեր ռեկվիզիտներ ենք նայում։ Օպերա ասելով օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոն, իհարկե, իհարկե, օպերայի շենքի մասին է խոսքը, իհարկե, օպերայի շենքի մասին է խոսքը, ռեկվիզիտ ենք մանգալից, ես անզգուշորեն ինչ-որ բան քաշեցի, որ վերցնեմ, դա ռեկվիզիտները լցված է տարբեր իրար վրա, այնտեղ կա նաև ժայռը, այդ մեջ ժայռը, որտեղից Անուշը իրան գցում է ներքև, Անուշը ընկավ վրետ։ Անուշը չէ, ժայռը կանգնած է ժայռը, ժայռը քաշում ես ու ասես։ Ժայռը, ես անզգուշ գտնվեցի, այդ ժայռը ընկավ ինձ վրա։ Այդ մեծ ժայռը, այդ պենոպլաստիս թեթեր լինում է։ Ահա, թե թե չէ, բայց պենոպլաստիս մի 10 մետրանոց որ ինքը երկաթի տես կոնստրուկցիաներով է, բանա, մենակ պենոպլաստի։ Որ մասում ադրված է ժայռը։ Մենք որ չենք հիշում։ Ոնց որ մասում։ Այն ուլիսերի հետևը, որ ուլիսերի հետևը որ մասում, ավելի կոնկրետ։ Ձախի վրա։ Շկատեմ։ Դե դի՞ չա, որ կողմից նայելով ձախի վրա, բեմից որ գնում ես, թե որ գալիս ես։ Ինքը Սարոյի կողմից։ Անզգուշ, անզգուշ գտնում է։ Սարոյից հայացի օբյեկտ։ Անզգուշ գտնվեցի շուրեկա վրես եւ չէի կարողանում դուրս գալ։ Օգտություն կանչեցի, տեսնեմ Արմենը վազելով, ես կգամ։ Այնտեղ էր աշխատում, ահա։ Ես դումա Արմենը ժայռն է փրկել իրաց, որովհետեւ հետո պետք է խաղամ այդ ժայռով։ Գնալա որ, հնարավոր որ նաեւ ժայռն է փրկել, չէ, օգնեց, ես որ կարողացա ժայռի տակից դուրս գալ անվնաս։ Լավ, արի պատկերացնենք Արմենը այնտեղ չէր։ Ինչ ես կարծում կլիներ քեզ։ Դիսում ուրիշ մեկը գրկ փրկեր։ Պարզա, կամ կարող երկար մնայի։ Կամ ցեն ցողանու դուզել։ Չէ, ցաներ է։ Ինքը մեծ էր, ցեն ցաներ էր։ Ու ասեմ գնալու տեղ չկար, նեշի որ ճխլում էր։ Այն կողմը ուրիշ բաներ էր, ռեկվիզիտներ էր, հետևս էր, գնալու տեղ չկար։ Ինքը պետք է մեկը բարձացներ, որ ես կարողանայի դուրս գայ։ Ու ինքը մենակով չէ, ասում արդ կանչես, բան եկան եւ մի քանի հոգով հանեցին էտի։ Լսենք արգելի մարդ։ Նա Արմենն է, իմ շունիկի հայոց լեզվի ուսուցիչը։ Շունիկը պոլիգլոտ է։ Այո, իրականում շատ խելացի շունիկ ունեմ։ Ինչ բառեր է հասկանում։ Դե տարբեր։ Նստի։ Նստի, կանգնի, մի գնա այն կողմ, ինչ ես կերել, ասում ա ոչ մի բան։ Չէ, լավ, ոնց ասում ոչ մի բան։ Հա, ասամ ինչ ես կերել, այսպես նայում ա։ Որ ասես, ուրիշ բան, ինչ էլ ասես, ես գնա ինձ դու։ Արմենն էլ օգնում ա մեզ։ Ոնց ա օգնում։ Գալիս ա եւ նստում են, պարապում են հայոց լեզուն սովորում։ Տարեր արդեն սովորել է գրել։ Իրա սեղանիկը ունի։ Իսկ Արմենի միակ շրջանա ավարտնա քոշունը։ Դե էլ։ Էլիա կա։ Դասանում քանի օքեյ։ Չէ, ես ճիշտ ասած, դասանում մենք անհատական ենք բարձր։ Անհատական կա, ռիպիտի դեռ ունենք, հասկացա։ Հաշվի առնելով ծանոթներիս կարծիքը, որ ասել են Արմենը շատ լավ ուսանողներ ունի։ Ընդունվում են հիմնականում Արմենի ուսանողները, հա։ Մենակ երկու շուն համասարան են ունել անհասարի։ Այդպես։ Ինչ այդպես չէ, լի գուզում լսենք։ Արմենը գալ, իսկ քննություն տալիս, հա շունը։ Քննություններին դեռ շատ կա, բայց բավականին ընդունակ։ Իսկ ինչ որ բանը, շտեմարանով բանով տենց են ասում։ Հա, այբենարանը։ Գրի դեր են դրեմ։ Ահ, ահ, բահավ։ Բահավ։ Ռանը ու ռոշը։ Բահավ, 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 գահավ, դե դոբերման։ Որ շների հետ կապ ունենա։ Հայտա գիտես ինչ ա։ Հավ։ Չես հավատա, բայց հավ։ Իսկ եթե ինք առաջի դասարանը ավարտում ա, գնում ա երկրորդ դասարան։ Հա, իհարկե։ Ինչ ենքան մինչև խոսա։ 5 դասարան կա։ Մինչև խոսա իրոք, բայց 5 դասարան դու գնաս, մեզից բոլորից լավ կխոսա այդ շունը։
Չէ, դե մարդկային այդպես չի խոսա, բայց կհաս ո՞նց են թութակները, չէ՞, որ մի քիչ խոսում ես, սկսում են իրանք էլ խոսել հասկանում։ Դրա համար են իրանք թութակ։ Դուք մի հատ եք տեսել, որ ես մի քանի հատ եմ ուղակի տեսել։ Ամենաշատ խոսածը դա ժակոներն են, ու ամենատեղ թութակներն են։ Միջանոց ասեմ։ Հա, չէ, իմ շունը շատ ծիրուն է, հա։ Որոնք ունեն 3-4 տարեկան երեխա ինտելեկտ։ Իմացար։ Այսի շիմպանզեն են։ Շիմպանզեն են, այսակի թութակներ են։ Բանան են ուտում իրա թութակներ։ Իրա ասես կտուցով կարգին է։ Գոհ ես, դու գոհ ես Արմենից։ Ես գոհ եմ, կարող որ Արմենը գոհ լինի։ Դու որպես ծնող, գոհ ես Արմենից։ Որպես մայր։ Հա, ես գոհ եմ։ Ծնողական ժողովներ բան լինում, այս ընթացքում։ Ես բան եմ խոսում ինքը հոտոտում ամբարձը։ Ես բան եմ խոսում ճիշի գանում ոտես։ Լավ է դասիակը, ես դասնա կծում ա։ Քանի որ մեր տանն են պարապմունքները լինում, հիմնականում ես ներկայ եմ լինում, դրա համար ինչ որ պետքա տեղում ասում ա։ Շատ լավ, եկեք որոշենք թե ում հետ կապ ունի հյուրը։ Արմենի անծանոթն է ում։ Արմենի ծանոթն է ում, նա մազերի համար փողոցում մտածել էր եւ երկելով բարևել։ Ռոբի փրկիչը, որը փրկել է, ով փրկել է Ռոբին ժայռի տակ մնալուց։ Մարնայ շան հայոց լեզվի դասակ։ Այո, մարնայ շունը ստեղն էր, մարնայ շան ռեակցիաներից կարելի էր հասկանալ։ Հաստատ, ինձ թվում է ստեղն էր, մերանով կասեր։ Կասեր, հա, դասատուսը։ Հա, կասեր, բարձ, ես ընկեր Արմեն։ Ես կարծում եմ Ռոբի։ Բոբի։ Ռոբի, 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 Բոբ լսեցի, բեսապ նեղացա, բայց հիմա էլի ուրախ եմ ու սիրում եմ։ Բոբ, Բոբը դա Բոբերտնա, դու Ռոբերտ ես, Ռոբերտնա։ Դու էլ կարծում ես, որ Բոբի, այսկամ ում ես կարծում, էլի։ Ես էլ եմ կարծում։ Դու ես կարծում որ Ռոբի մոտ է եկել հյուրը։ Դու կարծում ես որ Ռոբի մոտ է եկել հյուրը։ Ես համաձայն եմ իմ ընկերների հետ, մենք կարծում ենք որ Ռոբի մոտ է եկել հյուրը։ Խնդրենք, որպեսզի հասկացել է հյուրը ներկայանա։ Ո՞վ է ինքը։ Արմեն Բադալյան, աշխատում եմ իսկականից օպերայում եմ աշխատում։ Բայց ցանոթ ենք Արմեն Սողոյանի հետ։ Բարևեք ձեզ։ Դե իման հաջող է։ Հաջող է։ Հաջող է։ Հաջող է։ Մակա։ Դա հաջող է։ Դերակ բարևն է, չկա։ Չկա։ Լավ, շնորհակալություն այտենք կասկածելի յուրին եւ ճանապարհեք։ Thank you, Տերեկ հաշով այսօր արթում է Ռոբի թիմը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։